Ռիբաունդ Նարեկ Սարգսյանից, առաջնագծում Մայքլ Սկատ ունի հնարավորություն առաջխաղացում կատարելու համար 3 բասկետբոլիստների միջև է և իջա։ Նույնից օրինակ, իսկ Երևանի համար բնականաբար շատ կարևոր հաղթանակ է։ Պայթակում է Վելայի ձեռքից գնդակը։ Մայքլ Սկատ և փայլում է։ Թողել է լոու պոստում գնդակը Կարապետին։ Մայքլ Սկատ հեռվից։ Բենգ։ Առաջին անգամ էլ փոփոխում է պատրաստել։ Երկրորդ անընդմեջ արդեն Արտիկի նմանատիպ խախտումը։ Մայքլ Սկատ չնետեց 3-ը, հիմա միջինից կփորձի ստանալ։ Անդրեյ Վելա պոստում Մայքլ Սկատի դիմաց, բլոկ շոտ Քերքլենդից։ Մայքլ Սկատ փայլում պաշտպանություն, ինչպես միշտ։ Շատ լավ է խաղում Բիչախչյանը, այո, գնդակով նորից։ Քերքլենդ շատ հեռվից։ Եվ այո, քան մեծ է հաշվի տարբերությունը այս պահին, որ չեմ էլ կարծում հնարավոր է comeback անել Արտիկին։ And one Մայքլ Սկատ։ Ջարգոյի 20-րդ միավորն էր, միանշանակ առաջ։ Ու մի անգամ առաջնագիծ է գալիս գնդակը։ Փրկեց Պաշան գնդակը Հայկազի անհաջող փոխանցումից հետո Մայքլ Սկատ։ Այ մարդ, լուրջ խնդիրներ կան անհատական տուգանքների հետ կապված։ Չորսական խախտումներ Աբակումով և լեյապի փորձ, այ հիմա արդեն Մայքլ Սկատը պատրաստվում է թռիչքի։ Լավ փոխանցում Տոնոյանից, Մայքլ Սկատը նորից Նազարանին անցնում է օղակի տակ, հիանալի փոխանցում, լավ փոխանցում Միքայելյանին, միջինից նետում, բայց շատ անհաջող փոխանցում Մկրտումյանից և Մայքլ մինչև վերջ վրիպեց։ Շմավետ Գրիգորյանը Մայքլ Սկատին, բայց վերջինս շատ հեշտությամբ է անցնում։ Վերջապես Բագրատ Միքայելյանը փորձելու Մկրտումյանը մի փոքր կարճ, Քերքլենդ գնաց մինչև շարժում առաջ, մինչև վերջ է գնալու իհարկե և այլ։ Մկրտ Արտյոմ Բիչախչյան, նույնիսկ կարելի է այդ անունը չասել։ Փայլուն անցում, 13 վայրկյան, ազատ է Քերքլենդը։ Մեկ ստիլ Արտյոմ Բիչախչյան, թվով 9-րդը։ Եվ այն Մայքլ Սկատ շատ հանգիստ։ Ու շատ արագ անցնում է հարձակման Էրեբունին, Մայքլ Սկատ։ Որները կան։ Քերքլենդ անցավ նորից մինչև վեր։ Այո, ազատվել է Պաշան անկյունում շատ։ Քերքլենդ իհարկե գնալու է մինչև վերջ ու շատ հանգիստ ետ։ Պաշա պոստում Խաչատրյան, շատ լավ փոխան։ Հեռահար 2 JJ-ից անհաջող, Ալբերտը իհարկե շատ Էրեբունիում դեռ միակ բասկետբոլիստը 3 տուգանքներով Արտյոմ Բիչախչյանն է, որը որ նա գրանցել է ընդամենը 3 խաղ անցկացնելուց հետո, դեռ չունի ոչ մի հաղթանակ։ Քերքլենդ, Հայկազ Գրիգորյան, Պաշա Խրեպտով, Կարապետ Խաչատրյան և Աղասի Տոնոյան։ Պոստում իհարկե, ինչպես և երևում է, փոփոխումներ է պատրաստել թիմի համար։ Մայքլ Սկատ հեռվից և ոչ։ Ասեմ նաև, որ Արտյոմ Բիչախչյանն է իր առաջին րոպեները ստացել, փոխանցում է։ Մայքլ Սկատ! Անհաջող փոխանցում Ստենդի։ Մայքլ Սկատ։ Գոլ! Սարգսյանի անհաջող փոխանցումից հետո ևս մեկը։ Քերքլենդ։ Սկատ հեռվից։ պատրաստվեք չվերթի։ Հարձակման ավարտին step back հեռահար միջին Տոնոյանից անհաջող։ Մայքը վրիպում է, եւս մեկ փորձ այո, որում լավ փոխանցում անկյուն Մայքլ Սկոտ Քերկլենդի վրայից ասիստ Հայկազ Գրիգորյանին, ափսոս, որ չնվիրեց Չախչյանին ասիստը։ Ճիշտ։ Նորից խլում է գնդակը Էրեբունի, ինչ լավ փոխանցում է ուղղակի օդի ջրի պես, այսպես ասած, պետք է հաղթանակ։ Ասում է խաղերին և եկեք նորություններից անցնենք և միանգամից վերադառնանք պարկետ, որտեղ բռնում է որդը և սպասում Ռիբաունդ վերցնել, Մայքլ Սկոտ, լավ փոխանցում ուղղակի տակ։ Նորից դիրքային պաշտպանություն և Ավագյան, լավ պաշտպանություն Բիչախչյանի կողմից, գնաց Մայքլ Սկոտը այս քառորդում Բավանի ընդամենը երկրորդ թիմային հաղթումն է, այնինչ Էրեբունին եւս էլ նույն ինքը փորձել ժամանակ պահել։ Եվս մեկ հարձակման համար Մայքլ Սկոտ 3 կրակելով։ Խաչատրյան, լավ փոխանցում ուղղակի տակ։